ոսկուս վերնագին այսպեսին է լսելի աղոտք։ Ու՞մ։ Երևի թե პარզ է, ո՞րն է լսելի աղոտքը։ Ուրեմն գիտենք, Աստված Մարտուն սիրեց իր ստեղծած Մարտուն եւ ասո աչքը Մարտու վրա է։ Սակայն Մարտը մեղանչելով կյանքից ոնց որ կյանքից զրկվեց Իր մերքը դարձավ պատճառ, որ զրկվի շատ բարիկներից, ինչպես նաև հենց այսօր, որ մեր շուրժը կատարվում է։ Եվ դերը իս իր իրաց մարտուն, որ կամենում էր օկնել օժնել մարտուն, մարտու մեղքի, այսինքն անօրեն, անիրավ արարքների պատճառով, ոնց արթալությունը ցույլ չդա ձերք մեկնելու։ Մարթուն օկնելու եթե մարթը նույնիսկ ասում է հավատում եմ Աստված կա նա կարող է ինձ օգնել բայց մարթու անիրավությունը որը չի թողել անձը հետևում է չար արարքներին անիրավ անօրեն արարքներին արդարությունը ցույց չի տա որ ձերք մեքնես օկնես Աստված սուփ եւ արդար է Արթար ճանապարով գոքնի Մարտուն։ Գիտենք, որ սիրելով Մարտուն իր միակ որդին տվեց, որ հենց արթար ճանապարով էլ Մարտուն արժանացնի բարի կանանալու։ Մարտու մեղքի, ոչ մեղքերի, ամբողջյանքի մեղքերի պատիժը տեսավ իր որդու վրա, որը խաչվեց մեր մեղքերի համար, մեր մեղքի պատիժը իր վրա վերցրեց, բայց եթե անձը չի վերཐողնում իր մեղքը, և նույնիսկ sense ասենք ապրում այդ կյանքով, է այդ կանքով։ Իր ի՞նչ աղոտ գլսվի։ Ես այ մարքարեի գրքում, այսպես է ասում դերը, Ես այ մարքարեի գրքից եմ կարդում 59-րդ գլխի 1-ից 3 համարները։ Ահա՝ Տիրոջ ձերքը չի կարճացել փրկելուց, եւ նրա ականջը չի ցան្រացել լսելուց, այլ Ձեր անօրինություններն են, են բաժանում ձեր եւ ձեր աստծո մեջտեղը եւ ձեր մեղքերը ծածկեցին նրա երեսը ձեզանից որ չլսե որովհետեւ ձեր ձեռքերը բղծության են բղծված են արյունով եւ ձեր մատները անօրինությունով ձեր շրթունքները սուտ են խոսում ձեր լեզուն անիրավություն է արտաբերում ասինքա գիտեք Մարդուն, որ աստված սիրում է, առաջին հերթին նրա վրա հա ներգործում է, որ միտքը բերի արտնացի միտքը տեսնի իր մեղքը, շղճա։ Ուwidehatյցեք շատ մեծ բաներ մարդիկ ուզենան քընտրել, բարիկներ ստանալ, բայց նախ պետք է իրենց ազը քննեն։ Այսեղ տարբեր անորեն առաքների մասին խոսեց՝ մեկ արյուն ཐապելու շտապող մարդ է, աթող, պատրաստ մարդ կանց վատաանի մեկը ստացտի պապրոգ մարթ է, մեկը ձեր քանիրյավության մեջ է, ամեն մարտի ժամի չար ճանապարի մեջ է, բայց ուզում է որ աստված լսի, ասում է իմ ձերքը չի կարճացել ձեզ օգնելու համար։ Ոչ էլ իմ ակաշներն են ցանրացել, ես ձեզ լսում եմ։ Եվ իրական պատճառը ձեր մեղքերն են, ասում է, որ դες չեմ պատասխանում Աստիพระ ոսմե ձեր մեղքերն են, ձեր անիրավություններն են, ձեր եւ աստուծո մեջտեղը։ Այնպես չի, որ Աստված չի տեսնում մեզ, չի լսում մեզ, բայց արդար չի պատասխանի, եթե մենք մեղքը չենք թողնում։ Եվ Աստված արդարացի իր ավունքի ճանապարով բացել մեր համար, որ մենք մեղքերի թողություն ստանանք, արժանանանք ողորմություն։ Եվ նույն Եսայա Մարկարեի գրքից կարդում եմ 53-րդ գլխից 5-ից 7 համարները Եսայա Մարկարի գրքի 53-րդ գլուխ 5-ից 7 համարները Խոսում է Տեր Հիսուսի մասին Եսայան հեր wąց տեսնում է որ Տերը պիտի չարչարվի եւ այնպես է գրում կարծես ներկայից տեսնի ասում է բայց նա mer մեղքերի համար վիրավորվեցավ եւ մեր անօրինությունների համար հարվածվեցավ Մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ, եւ նրա վերկերով մենք բժշկվեցանք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք, յուղական ճուրն իջ ճանապարհին դարավ։ Եւ Տերը նրա վրա դրավ մեր ամերի մեղքը, նա անիրավություն կրեց եւ չարչարվեցավ, բայց իր beren-ը չբացավ, ինչպես մի ոչխար, որ մορտվելու է տարվում, եւ ինչպես մի մունջ մաքի իր խոզողների առաջին, այնպես իր beran-ը չբացավ։ Զորած Տերը Հիսուսը աշխարի Տերը լինողը համբերեց մեզ համբերեց մեզ համար իր ಬೇանը չobacավ երբ որ տանում էին նրան խաչի հանելու Արثار ճանապարով մեզ արժանացրեց մեղքերի թողություն տալու մեղքի պատիժ նիր վրա վերցրեց սակայն մարտը պետք է ընդունի դա պետք է ընդունի քրիստոսին Տեր ընդունի 8-րդ սուղակի դերընթունի այսպես որ գիտեմ ամենակարող ես այսպես ասած եթե մի բան անհնարին է mart-ու համար անհնարին բան չկա աստծո համար այո գիտենք սակայն ամեն mart, որ փորձության մեջ է հայտնվում, ամեն ճիշտ մտածող mart առաջին հերթին իրանձն է քննում արդյոք ի՞նչն է պատճառը Եվ եթե ինչ որ մի ապաճառ ետեսնում, ինչ որ մի սխալ ետեսնում իր կյանքում, խոստովանում ե ծիծ առաջ, խնդրում ներում, ընդունելով Հիսուս Քրիստոսին, որ իր մեղքի պատիժը Հիսուսը հատուցել է։ Խնդրում, ներողություն խնդրում նաև պետք է հավատա, որ ཐողություն է ստանում, որովհետև արդեն հատուցել է Քրիստոսն իր մեղքի պատիժը։ Սակայն Շատ անգամ մարտիկ զղջում խոստովանում են ողակի նեղությունից ազատվելու համար, ոչ թե արդարության ճանապարհի մեջ մնալու։ Ընտրած են անիրավությունը։ Ողակի հասկանում եմ այս մեր քիստ պատճառով ինչ որ դժվարության մեջ եմ հայտնվել։ Ուզում եմ Աստված ների ինձ այս դժվարությունից ազատի։ Աստված սրտագետ Աստված է։ Մեր միջքը մեզանից, մեր ներսը մեզանից լավ է դեստում։ Մենք ի՞նչ ենք ընտրել։ uğագին երգությունից փախչել, խոստովանում ենք, որ ներությունից ազատվենք, թե ընդրում ենք արթարության ճանապարհը։ Թողնում ենք մեղքը։ Խնդրում ենք ների նրա համար, որ մենք նայև ազատվենք այդ գերությունից, մեղքի ծառայությունից։ Աստված այս իմանալով, տեսնելով մեզ, չի խափվում։ Եվ ոսում է, որ մենք իրականում սրբվելու փափակով իրեն մոտենանք։ Եվ եթե մի աղոթք ես ուզում անել, պետք է նախ թողություն խնդրես, եթե ինչ-որ մի մեղք ես ցես տեսնում քո կյանքում։ Որովհետև, տեսեք, մի քույրի, որ բժշկեց տերը, այս քույրը քույրին հալացում էին հոգևոր կոչված մարդիկ, հոգևոր կոչված առաջնորդներ, որ հалаծում էին նրա համար որ Քրիստոս էր նրան բժշկել Քրիստոսից բժշկություն էր ստացել հалаծում էին նրան որ ինչու այդ մարտու մոտեցար ինչու նրան նրանից օգնություն խնդրեցիր Պատկերացնու եք սրան համար հалаծում էին համարում էին որ նա աստուծքի Քրիստոսն աստուծքի եւ այս մարտը ի՞նչ է պատասխանում Հովանեսի Ավետարանի 9-րդ գլխի 29-ից 31 համարներն եմ կարդում նախ այս կրոնավոր մարտիկ էին խոսում 29 համարը։ Մենք գիտենք, որ Աստված Մովսեսի հետ խոսեց, բայց սրան չգիտենք, թե որտեղից է։ Այս քույրը, որ բժշկվել էր, ուշադրություն դարձրեք, ինչի ասում։ Մարտը պատասխանեց, այսինքն՝ քույրը պատասխանեց նրանց ասելով. «Հենց դա է զարմանալի, որ դուք չգիտեք, թե որտեղից է»։ Եվ նա իմաճկերը բացեց։ Եվ գիտենք, որ Աստված մեղավորին չի լսում, այլ եթե մեկը Աստվածապաշտ է, յերնրա կամքը կատարում է, նրան լսում է։ Ժողովուրդըս է գիտեն։ Նախ পিডի մեղքերի թողություն խնդրես, մաքրվես քո։ Ի՞նչ այն չի որ արթարեն դը բոլոր մարդկացուն արթան, այո Հիսուսն արթարեր, նա մեղք չեր գործել։ Սակայն մարդիկ գիտեն նաև, ում աղոթքն է լսվում, ով որ արթարի այստեղ ասում է դուք գիտեք որ աստված լսում է նրա մե աղոթքը որ մեղավոր չէ որ աստուն հաջելի մարտ է ինձ բժիշկող 90 հաջելի մարտ է սա էր ասում այս մարտը սա է, զա է զարմանալի որ իմ աչքերի բացվել են տեսակ չի հասկացակ որ ն արդար է սա էր ասում եւ այստեղից էլ մենք ենք նաեւ հասկանում նախ ամեն մարդ իրանցն է քննում ինչ որ խնդրում խնդրում է ինչ որ դժվարություն է տեսնու նախ իրանցն է քննում երբեմն դժվարությունը դժվարությունը պատճառ է դառնում որ մարդը ինքն իրեն տեսնի եթե խաղաղ պայմաններում ամեն ինչ հանգիստ է մարդ այդքան լուրջ ուշադրություն չի դարձնում իրեն սակայն փորձության ժամին կարծես դա նման լինի մի հալոցկի որ հալեցնում է ոսկին որ նրա մեջ եղող այն տարերը որ ոսկի չեն առանձնանան մաքրվի ելավելի մաքուր լինի կարծես հավատացան մարթու համար դժվարությունները նպաստնեն որ մարթ ավելի մաքրվի բայց եթե կամակոր է համառ է չի մաքրվի նույնիսկ այդ հալոց գնեղությունը որ պատճառ է սրբության գնալ չի մաքրվի հարցեր կան երբեմն Ուզում ենք հասնել եւ հասկանում ենք նույնիսկ իրավունք ես, ահոթում ենք, բայց ուշանում է պատասխանը։ Աստված ուզում է մենք սրբենք, ինչ որ հարցեր կան, որում պիտի մենք սրբենք կամ սրբության ճանապարի մեջ ենք, հաստատվենք։ Որ երբ որ պատասխան ստանանք, չթողնենք։ Մարտի ի վիճակի է թողնելու արթարությունը, արթար ճանապարից դուրս գալու եւ դա ինքան ենք տեսել։ Ներգությունից հազից ազատվեցին, հերացավ ցավ իրենցից իրանքել Աստուծո հերացը։ Էնքան են հերացող դەسել։ Աստված գիտե, ում որ ժամանակին պատասխանի, որ կյանք ունենա մարդը։ Շատ կարևոր հարցեր ունենք մեր կյանքում ստանալու գารիքներ, բայց ամենակարևորը Աստծո հետ լինելն է հավիցյան։ Աստված մարդու համար մի ցանձ է։ Ամենամեծ հարստությունը Փառքն ու պատիվը մարդու։ Աստված ձեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Կարդում եմ Հովանեսի Ավետարանից 14-րդ գլխի։ Ուրեմն կարդամ 13, 14 համարները, որտեղ է ինչ ճանապարհը ցույց տալիս մեզ։ 13-14 համարներն եմ կարդում։ Ինչ որ էլ խնդրեք Իմանոնով, այն կանեմ, որ հայրը փառավորի ворթում։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, ես կանեմ։ Ինչ է նշանակում սա։ Իսկ եթե ծiroch անունով խնդրել, որ հասկանում եմ, որ ընդունել եմ ծiroch-ը, նրանով ունեմ մեղքերի թողություն։ Եվ եթե այս պահին ինչու մի հարցի համար բրիգայա սու առաջին եւ հիչեցի ինչու մի առարկ սխալ առարկ սխալ միք սխալ դատապարտություն ինչ որ մի մեղք որ գործել եմ զղջացի խոստովանեցի եւ ጢրոջ ጢրոշմով սրտված աղոթում եմ վստահելով որ Տերը բարձրս վճարել է խնդրում եմ Տեր ինձ ողորմիր ներիր ጢրոջ անունով այսինքն նրա անունով եմ կանգնում բարձրալ աստվածքու առաջին ոչ թե իմ գործերով ոչ թե իմ արդարությունով ոչ թե իմ անունով Տեր Հիսուսի անունով ցավում եմ որ շատ մարդիկ շրջանցում ենս ասա Մարտիկ շրջանցում են։ Ինչու են շրջանցում։ Իրականում որնայում ես ըստ տرامապանության։ Հեշտ է։ Ուղակի խոնարհվի, ծիծեռջաց եւ ասա տեր ների <img> մեղքը։ Ես անիրավ առարկեմ, երեք անիրավ առարկեմ, արի խնդրում եմ տեր ներից, ես սրբիր ինձ անիրավությունից, ողորմիր, որ նման դեպքի հանդիպելուց ես չկրկնեմ իմ առարկը։ Առաջին հայտագից հեշտ է։ Բայց արեք ու տեսեք դժվար է։ Մարտիկ չեն ուզում խոնարվել, դժբարը դժարությունը մարտու պատճառով է։ Աստված այնպիսի մի հրաշք գործ է արել մարտուն փրկություն տալու համար։ Շատ մեծ գործ, մեծ բարիք ստանալու մարտուն, որ Հիսուսին Տեր ընդունելով շատ մեծ բարիք է ստանում, սակայն այնպիսի ծառ ճանապարհով է մարտուն հասնում, որ դա կարող է ձեր կերել ահկատնել, հարուստնել գիտունն է գրծված մարդն է տար չիմացող մարդն է այստեղ խոսում է աստո նաև իմաստության մասին որ ինչ-որսի մի գործ արած որ ամենքին է հասանելի այդ բրկությունը բայց եթե հբարթ է հասանելի չի ուզում է ախքատ լինի ուզում է հարուստ լինի ուզում է գիտուն լինի ուզում է տարագետ չլինի միևնույնն է եթե գորոզ է ուրիշ ճանապարհների գդիմի Հետանոսական գաղափարները հիմնականում ինչից դուրս եկան, շեղվեցին, որ նայած չսիրեցին արթարության ճանապարհը, ոչ սկզբից հետանոս չեն եղել ժողովուրդը, մեր հայրերը հետանոս չեն եղել։ Բայց ծնվեցին նրանց մեջ մարտիկ, որ գොරոզությամբ հնարեցին ճանապարհներ, շեղվեցին, ինչպես որ տեսնում ենք, մենք այսօր շեղվածներին չենք տեսնում այս առաջնորդ։ Ինչն նրանք, որ ճիշտ ճանապարհի մեջ էին։ Բայց տեսեք, Մարտիկ, հետանոցների աղոտք է ցույց տալիս, որ դուք այսպես չանեք։ Հիսուս Քրիստոսի խոսքը, որ գրել է Մատթեոս Ավետարանը, Մատթեոսի իր Ավետարանում կարդամ։ Մատթեոսի Ավետարան 6-րդ գլխի 7-րդ համարից եմ կարդում։ 7-8 համարները։ Աղոտ կանելիս շատախոս մի լինեք ինչպես հեթանոսները, որովհետև նրանք կարծում են, թե իրեն շատ խոսելու համար կը լսվեն։ Իրենք համարում են, որ շատ երկար աղոթեցին, լսելի կլինի իրենց աղոթքը։ Բայց նրանց մի նմանվեք, որովհետև ձեր հայրը գիտե թե ինչ բան է, ինչ բաներ պետք է ձեզ, ձեր նրանից խնդրելուցն առաջ։ Աստված գիտե։ Այսինքն, տեսեք, Այստեղ մերժվում է ճիշտ ճանապարհը, լսելի աղոտքը լսելի համարվելու։ Հիսուսին դեր ընդունելով նրա անունով պիտի մարթա աղոտի տեսնելով իր սրբությունը իր արժանիքը Քրիստոսով աստու առաջին, բայց այս մարթիկ ինչ էին սովորեցնում, եթե երկար աղոտես կը լսի Աստված։ Ինչպես այսօր ասում են, տեսեք, մարթը հարգելով Աստուհին հարմալ պայմաններ, որ լինում է Աղոթելու ցունքի է գալիս եւ աղոթքն ծիրոճը, բայց շատ դեպքերում հարմար պայմաններ չի լինում, որ ցունքի գա եւ աղոթք անի։ Մարտիկ ասում է, որ որբեսի լսելի լինի աղոթքը, տանպայման պիտի ցունքի վրա աղոթես։ Սա նման է հենց այտոնոստերի ասածին։ Դա ինչին է փոխարինում այն հավատքին, որ ասում է՝ իմանունով ինչ որ կխնդրեք, կառնեք։ Մարտիկ չեն նկատում, գիտեք, որ հավատք փոխվեց իրենց մեջ։ Верջես դսեցի մեկը սովորեցրել էր ժողովրդին վերջին ժամանակներում որ խոսում են եւ շատ տեղեր ասում է երեսից վրա անկած պարկած գետնի վրա պիտի աղոթես ազունքի վրա այդքան էլ խոնարհություն չի պարկած երեսի վրա պիտի ինկնես աղոթես որ աստված լսի աղոթքդ իսկ Հիսուսն ասում է ինչ որ իմանով խնդրես կարnes տեսնուկ հակա Ինչ ար հակառակ թեմաներ են սրանք։ Ինչու են շրջանցում։ Արեք ու տեսեք, որ շատ մարդկանց հաճելի է լսել դա։ Պատրաստ են парկաց գիտնի վրա աղոթեն, բայց Հիսուսյանով չաղոթեն։ Ինչու։ Հիսուսյանով աղոթելը պահանջում է խոնարհություն, ոչ թե պարկած դիրքով, այս սրտի դիրքով։ Մարտ խոստովանի իր մեղքը, որը չի ուզում դժվար է։ Կամակոր է մարտը վայ ասմեն մարդիկ մեկ-մեկ ասեն միինչեվ մեր քս խոստովանեցի այ ի՞նչ ինձ հասավ ոնց որ ինձ ես ինձ լավ տանջեի մի կեր բայց ասեմ ձեզ հոգևոր հասուն մարդ ի՞նչ է նշանակում ավելի հեշտ ծրճացող ավելի հեշտ հախտող իր անձին ի՞նչ կան ժամանակ անցնում է մեր հավատքի ընթացքում տարիների մեջ մենք եթե սկզբից Նոր դարձանք աստություն հեշտ էինք տեսնում մեր մեղավոր լինել եւ խոստովանում ժամանակի մեջ այդ հեշտ տեսնել ավելի հեշտ պիտի լիներ ոչ թե հակառակ process-ն առաջանա մարտը դառնակորոզամիտ ընդհակառակը ն ավելի պետք է խոնարհության գնա մարտի կամ որ մի կյանքում մի բաց թողում սխալարարք են տեսնում բայց դեռ իրենք չեն արել բայց իրենց քննում են Այդ վիճակը որ ինձ հանդիպեր, ես էլ այդ նույնը կանեի, կսխալվեի հաստատ։ Դեր ինձ ողորմիլ, ինձ փոխիր։ Այսինքն դերինք չարած, ուրիշի կյանքից դաս սարավ եւ խնդրում է որ Աստված իրեն սրբի։ Մարտիկ իրենք են գործնանուն, վատարարք չեն խուստովանել, զղջալ։ Ինչ աղոտ կլսվի։ Այդ եր երբ մարտը զղջած խոստովանեց, որ դերն էլ չփատա սխանեց։ Ասում է ձեր անօրենություններն են պատճառը որ ես ձեզ չեմ լսում։ Խոստովանեք Բաց դուրկա ծեր առաջին։ Խնդրեք Աստվածների թողություն շնորի եւ պատասխանից ես մեզ բոլորիս։ Հետանոստերի պես չպետք է լինենք։ Շրջանցենք ճիշտ ճանապարը։ Դարի մեջ հնարել են այնպիսի մի բաներ, որ մաստկանց առաջին հայացքից ավելի խոնարհության ճանապար էր, քան Հիսուսի անունով աղոթելը։ Հիսուսի տեսնել մեղկերի թողություն։ Ինչ որ մի բարձր բարձունքներ, որոշակի բարձունքներ էին, որ ինչ որ մի քար էին դրել, գողքերն էր աշնամունքի առարկա դրել, աներ, այդ քարին՝ փಿರಿ գնային երկրպակին եւ աղոթեին, բայց քարը քարին գնալն է, քարի այդ քարի մոտ այդ բարձունքը հասնելն է, պետք է ծունկերի վրա ոտքերն էլ բաց քրքրվելով, sense հողի վրա քրկաշ բարձրանային վերև քրկրվում էին ծունկերը մաշվում, արջնոտում, մի կեր փաստում էին վերև, ասում էին Աստվածջանեից মেঘից ներին այելով ին իմ տանջանքներին իմես չարչարվելու նույնիսկ պատրաստ են մարտը սրան։ Շատ մարտիկ պատրաստ են մեծ ամ մեծ զոհեր անել, մի քանի կովեր ու ցուլեր զոհաբերել, որ Աստված իրենց կյանք տա, ներում շնորհի Բայց որ ասես ապաշխարի դու մեղավոր մարդ ես, խոնարհվի քո մեղքերը խոստովանի, ես ինչ ես ասում։ Դա ծանր գործ է։ Այդ թե ինչու են շրջանցում մարտիկ, այդ թե ինչու է դժվար մարդուն ընդունել Հիսուսին։ Մարտու ներսուց է դժվարությունը, մարտու պատճառով է, Աստծո պատճառով չի։ Աստված միայն ըստի գործի արել մեզ համար, որ ուրիշ ճանապարհ չունի մարտը դա ձեր գերմեային հիսուսին հավատալով է եւ այդ գործ այնքան ողբալությամբ է մատուցել մարդուն որ ասում եմ գիրք չի կար այն մարդ, որ չի կարողանում գիրք կարդալ բացադրում է սկրիստոսի չարչարանքների սենց ասած նպատակը ինչու համար է խաչվել ինչ ցավեր է գրել հանուն քեզ մարդը ույս չի կարող կարդալ չի կարող օգտվել գրքից բայց իմանալով ընդունելով հիսուսին կյանք ընդունել Տեսնողից է լավ, կարդացողից է լավ, եթե նրանպես չեն հավատում։ Հասկանում եք։ Սակայն որ པարս ճանապար է, հեշտ հասանելի, մարդկանց աչքին անարգված է իս ճանապարով։ Այդ ո՞նց եղավ։ Հավատանք ու վերջ, հա։ Գնացեք ամբողջ կյանքով মেঘքորձեք, եկեք ասեք Հիսուսների ու ներվակ, հա։ Պարտքը կյանքով արյան գնով վճարեց։ Դա հեշք չեր մեզ է հեշ է, համար նստեց, է հեշտ երկբերելը բայց Աստծո համար թանկ ըստեց գինը տրված դրա համար այսօր եթե մեզ համար հեշտ հասանելի է դա չի նշանակում դրա պատճառը պիտի անարգես ինչ արեցինք ուղղակի հեսենց այդքան հեշտ ընդունես բայց արի ուտես որ կոհորտության հաղթելն է դժվարը հիսուսին դեր ընդունելը նրան քրկի ճանաչել առաջին նայածքից հեշտ է սակայն երբ որ հասկանում ես՝ бири խոնարվես եւ դատապարտես քո առարկները եւ եթե մեկին ցավացրել ես, ասում ես աստունների ինձ, նայ եւ ոդկը դրորել ես, փոխաբերական իմաստով եմ ասում, ասես ներինս ես քեզ ցավացրել եմ։ Եղել է դեպքեր, որ եսի փոր ապաշխարեցի եւ մարդքանց մտեցա խնդրելու ինձներին, թե եւ իրենք ավելի ծոշտ ավելի վատ էին։ Ես ինձ համեմատենք իմ արարք ու եւ իրան ցարարք ավելի մեծ էր իրենց քան իմը սակայն ես իմի համար էի ցանդրացած իմ արարքի համար մտածում եմ ես պիտի իմ հարցերս լուծեմ հանուն Աստծո մարդկանց հետալ եւ որ մտեցամ մի մարդ ու որ խոստովանեցյասի գներ է ինձ ես սխալ եմ բարվել քեզ հետ այդ մարդ մի փահ կանգնեց լուրն այդ եւ փոթածվեց ինձով նկա դժվարանում էր արտահայտել եւ լացեց Աստծո բայից ավելի շատ պատ բան եմ արել քան դու։ Չի պատկերացնում։ Ես մտածում եմ, կարծես դուց է, կարծ է, է ծախրի կամ հեղնանքով մոտենա, չհասկանա, ինչ եմ ասում, բայց գիտեր որ ես հավատում եմ Աստծուն, հաննաստեմ դա արել։ Ինքն է հուզվեց, եսպես, ասեց Աստված ինձ ելների։ Բայց ցավում եմ, ինչի՞մա չի ապաշխարել։ Աստված շնորհքանի ապաշխարի այդ անձը։ Ոստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, ինչ են նշանակում Հիսուսի անով աղոթել։ Լսելի աղոթք է սա, որ մարդ խոնարվի Աստծո առաջին։ Հանուն Աստծո կատարի իր ցանկերը եւ Աստծո եւ մարդկանց հետ, ինչպես ադ, մարդկանց առաջին, ինչպես որ Աստծո հինն առաջնորդում։ Տերը ձեզ բոլորիդ օրհնի, ժողովուրդ ջան։ Եթե մի հոգով գալիս եք Աստծո առաջին, ձեր անձը քննում եք, ինչ որ գիտակցում եք, բերում եք Աստծո առաջին, Ել մի տանջեք ձեզ, ինչ որ չի կարողանում հասկանալ դաստված չի պահանջում, ինչ որ դուք չեք կարող գիտակցեք։ Դու, դու իմանսի, ինչ որ գիտակցում ես, դա է պահանջում Աստված։ Էնպես չի դուք այս տանջես չհասկացած այդ հարցերի համար։ Աին էլ Աստված ժամանակին կհասկանցնի, եթե ինչ որ բաներ ել ունենք, սխալներ, որոնք հիմա այս պահին չեն կարող հասկանանք։ Ժամանակին Աստված կհասկանցնի, կօգնի մեզ։ Մես սիրում եմ տերը։ Նա մեզ հանդարտությամբ է առաջնորդում որ չլինի թե մեր կարողությունից վեր այնքան բան տեսնենք սխալներ որ ինքս չկարանanak հավատալ որ ներում կստանանք հանդարտությամբ է գործում մեր հավատքի çapով որ մենք կարողանանք մերքերի թողությանն էլ հավատանք մեր ունիքը բացում է այն çapով որ կարողանան քայլ կատարել զորացնում է որ մենք անենք դա աստված բոլորիդ հետ է փարք նրան հավիցյան աղոթք անենք խնդրենք Տեր ամենծերի յեհոշնի մեզ հավատքով ապրենք եւ մեր աղոթքը լսելի լինի հանուն Հիսուսի Հիսուսին Տեր ընդունած աղոթենք նրա անունով աղոթք անեն շօվորք